Բարո ձեզ, սարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից, այսօր հանդիպել ենք Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանի հետ, բարո Տիգրան. Ողջույն Մարատ. Լավ առիթ ունենք, բայց դրանից առաջ կարճ անցնեմ ռազմաճակատի լուրերով, որովհետև լսարանը գիտեմ անամբեր սպասում է, այսօր Ուկրաինայի դեմ Ռուսաստանի կողմից սանձազերծ լայնամասշտաբ ագրեսիայի 937-րդ օրն է, գլխավոր շտաբի նորացված տվյալներով սեպտեմբերի 16-ի օրվա ընթացքում ուկրաինացի պաշտպանները զգալի կորուստներ են պատճառել ռուսական բանակին, ոչնչացնելով 1020 ռազմական օկուպանտի։ Տեղի ունեցել 157 մարդ 24 ժամվա ընթացքում, շատ արդյունավետ հարված ենք հասցրել Դոնեցկի մարզում օկուպանտների փորձադաշտին։ Գիշերը Էնգելս քաղաքի օդակայանը իր վրա զգացել ուկրաինական խոցումներ, բայց այս պահին մանրամասներ Էնգելսից չունեմ, հենց լինի կասենք, նույնն էլ վերաբերում է Կուրսկի մարզին, մարտեր են տեղի ունենում, ինչպես երեկ ասացի, ռուսները պոտենցիալ երկրորդ շրջապատման ուղակի մեջ հայտնվելու հնարավորություն ունեն, նոր գերիներ ունենք վերցրած, թե ինչքան շատ շրջապատենք, այնքան շատ կոչնչացնենք, այս ամենի կադրերը կան մեր Telegram-ում, խնդրում եմ չմոռանալ բաժանորդագրվել։ Ռուսները ինչպես միշտ գիշերը փորձել են սպանել քնած ուկրաինացիներին շահերով, 50-ից ավել սարք է բաց թողել Ուկրաինայի 5 մարզերի վրա, բայց կամ ոչնչացված են, կամ ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներով վնասազերծված, երկուսը ետ են փախել դեպի Ռուսաստան։ Սա ռազմաճակատից, իսկ հիմա սկսենք կարևոր լուրից, վերջապես սկսվեց ստորագրահավաքը, ինչպես է ընթանում, ինչ կուզեիր հաղորդեիր մեր լսարանին, որտեղ շատ են հարցերը, որտեղ են ստորագրություն հավաքում։ Ստորագրահավաքը սկսվեց երեկ և ինչպես է պետք էր սպասել, բավական հայավարի։ Մենք ողջ առավոտ ստանում ենք զանգեր, ես ստանում եմ զանգեր Սիսիանից ու Մարտունից, Գյումրից և Արտաշատից, այն մասին, որ թաղապետարանները և գյուղապետարանները կամ փակ են, կամ եթե բաց են, ապա պաշտոնյաները տեղյակ չեն որևէ բանի մասին, շրջաբերականը չի ստացվել, ցուցումներ չեն ստացել, սպասում ենք, սպասեք, դուքել և այլն։ Կեսօրից հետո վիճակը մի քիչ սկսեց շտկվել, իմջալուս տեղ-տեղ նույն վիճակներ նաև Երևանում։ Բայց օրվա երկրորդ կեսին մեր ընդհանուր ջանքերի շնորհիվ, մեր լիազորների և ամենակարևորը քաղաքացիների ակտիվության շնորհիվ պաշտոնյաները, այդ փոքրիկ չինովնիկները փոկեցին հետույքները փափուկ նստարաններից և գործընթացը որոշ դժվարություններով այն ամենից սկսվել է։ Դեռևս կան տեղեր, որտեղ թաղապետարանները կամ գյուղապետերը ասում են, որ տեղյակ չեն որևէ բանից, խաբար չեն կապել։ Նման բաներ էլ կան, նման դեպքերում մենք այդ խաբարները բերել ենք տալիս, բերման ենք ենթարկում մարդկանց, կամաց-կամաց գործը հունի մեջ են գնում։ Ես ինքս երեկ չհասցրեցի, այսօր գնացի կենտրոն թաղապետարան և մի փոքր հերթ կանգնեցի, ասեմ, որ երբեք տենց հաճելի հերթ չեմ հիշում կյանքումս, մարդիկ հերթ են կանգնում ստորագրեն Եվրոմիության անդամակցելու հանրաքվեի համար, իրար շնորհավորում են, ողջագրվում են։ Ափսոսը նկարել չի կարելի, չէ՞, Facebook դնեիր։ Ես նկարեցի։ Հա, նկարել ես։ Հա, ես իհարկե, երբ որ գրկում ես, չես կարող նկարել, բայց հերթը նկարեցի և երեք պարս քայլ հասնել թաղապետարան, հերթ կանգնել և ստորագրել, այդ երեք քայլն էլ դրեցի, հասկանում եմ, որ ոչ ամեն տեղ, օրինակ, ինչ-որ Աշոցքում կամ որևէ մի այդպիսի տեղ, Ամասիա, ասենք, կամ Մարտունի, նման հեշտ ու սահուն չի, բայց միացավ շատ հետաքրքիր մեխանիզմ, որից մարդիկ հետ են սովորել, իսկ ոմանք չեն էլ տեսել երբեք։ Սա առաջին իրական ժողովրդավարական գործընթացը 30 տարիների ընթացքում։ Ես նկատի չունեմ հեղափոխություն կամ ինչ-որ բան, որովհետև այդ մարդկանց հեշտ է ենթարկել մանիպուլյացիայի, հա, վերահսկել, ուղղորդել, իսկ սա մի բան է, որտեղ դու ինքդ ես որոշում, քո երեխաների, քո երկրի ճակատագիրը։ Նորում պետք է ընդամենը մի մատը չարժես, ստորագրես, և դու հասկանում ես, ինչի տակ ես ստորագրում։ Եվ դա մեզ ոգևորություն է առաջացնում, դա անձեն աչքով է երևում։ Այս նույն օրերին անցնում է Սփյուռքի հետ ինչ-որ հերթական համաժողով,
Եվ մարդիկ, ովքեր ունեն երկրորդ անձնագիրը կամ ձեռք են բերել հայկական անձնագրերը, նույն հաջողությամբ և հաճույքով գալիս են և ստորագրում են հպարտությամբ, որ մենք մի փոքր գործ ենք անում, մի փոքր քայլով մենք էլ մոտեցնում ենք մեր հայրենիքը Եվրոպային։ Ես պետք է ասեմ նաև, որ շատ հետաքրքիր գործընթացները զուգորդում են այս ամեն ինչը, որովհետև երեք օրինակ անդրանիկ հեռուստատեսությունը և նրա հրճակավոր հաղորդավարը Պետրոս Ազարյանը կանչել էր և ընդվորում ասեմ, որ նախապես զանգել էինից, բայց երբ որ ես արդեն պատրաստվում էի գնալ, անսպասելի ասեմ, որ նա վատառող չէ, ասի խնդիր չկա, առողջություն, թող չհիվանդանա։ Հաջորդ օրը նա արդեն ըստ երևույթի շատ արագ ապակինվեց և կանչել էր Արման Բաբաջանյանին, ես չարժանացա այդ բարձր պատվի նրա հյուրը լինել և նա փաստորեն ինձ, ես չեմ ասի սարսափեցնող, ավելի շատ երևույթից ավելի բաներ էր հայտարարում, նա ամբողջ հաղորդման ընթացքում 3-4 անգամ կրկնում էր, հա, բայց դե դուք հասկանում եք, որ Եվրոպան որևէ անվտանգություն չի առաջարկում ձեզ, ինչ եք դուք մարդկանց շեղում, դա ով էր ասում, Պետրոս Լազարյանը, հանրային հեռուստատեսության հաղորդավարը, չէ, սա կարևոր է, որովհետև տես, մարդիկ մեզ մոտ գիտեն ինչ է նշանակում ում ասածը, և եթե հանրային հեռուստատեսությունը ստորագրավակի առաջին օրը անհրաժեշտ է համարում այսպիսի ագրեսիվ հակաքարոզ անել, դա շատ ոչ թե մարդկանց, այլ պաշտոնյաներին ուղերձ է տալիս, և ահա ինչու առավոտյան, այսօր առավոտյան որոշ թաղապետարանները չեն շտապում բացվել, ուտով իրենք կարդացին այդ ուղերձը, պետությունը չի ցանկանում դա, և սա ստեղծում է նոր իրավիճակ, նա բառացիորեն ասում էր, Ռուսաստանի հետ վատը լավ է, անվտանգային բաներ ունենք, պայմանագիր ունենք, ուր եք տանում ես, ավելի լավ չի հանրաքվե արեք, Ռուսաստանի հետ պայմանավորվենք և այլն և այլն, դուք հասկանում եք, որ սա մասնավոր անձի կարծիք չէ, սա հանրային հեռուստատեսության prime time-ի գլխավոր հաղորդավարի տեսակետն է, որը հենց այդպես մարդկանց չի կանչում, ինձ օրինակ չկանչեց, իսկ եթե կանչեր ներևի նույն հարցերը կտար, բայց ըստ երևույթին նա կանխատեսում էր պատասխան, թե պարոն Բաբաջանյանը, որը մեր այս ստորագրավակի նախաձեռնող խմբի հիմնադիր անդամներից մեկն է, նա պատասխանեց այդ ամենը, բայց տվյալ դեպքում կարևոր չէ ինչ է պատասխանում մեր կողմը, կարևոր ինչ հարցեր է տալիս իշխանության կողմը, ուզի թե չուզի հանրային հեռուստատեսությունը ներկայացնում է հերքը իշխանության կողմը, պետությունը, որը ժողովուրդն է, լսեց և բաժանվեց երկու մասի, ծոծրակը քորելով չինովնիկները խուսափում են, ոչ կարող են ինչ-որ բան խանգարեն ինչ-որ բանով, բայց առանձնապես էլ ենթուզիազմ չենք տեսնում այնտեղ, սակայն մարդիկ տեսնելով դա, տեսնելով այդ վախվորած դիմադրությունը, ավելի են կատաղում, լավ իմ աստով կատաղում իհարկե, և հերթեր են կանգնում ստորագրելու համար, և դա շատ դրական իմպուլս են ստանում, հակասականի փոխարեն, այսպես ասենք, այո, և երրորդը, ես էլ երեկ հանդրսազրույցի, ճիշտ է ոչ եթերային մի հեռուստաալիքում, և այնտեղ է հաղորդավարը, որը ժողովրդավարական հայացքների տեր մարդ է, ասում է պաստորեն, դուք ստեղծում եք երրորդ կողմը, որովհետև եթե իշխանությունը դեմ է, ապա աժե ընդդիմությունն էլ է դեմ, չէ պաստորեն, ուրեմն դուք չեք տեղավորում այդ երկուսի մեջ և ստեղծում եք երրորդ կողմը և դա ամենակարևորն է ժողովրդի համար, որովհետև մենք փորձում ենք ցույց տալ, որ կա երրորդ ճանապարհ, և այդ երրորդ ճանապարհը Ռուսաստանի և Արևմուտքի միջև շուստրություն անելով, տեղավորվելով երկու աթոռի վրա անցնելը չէ, և մյուս կողմից դա բախումների գնալ, կուրս ծեցելով և շորեր ճղելով, հայհոյելով, ինչ-որ մի բանի PR hype պոկելը նույնպես չէ, սա հանգիստ, լուրջ, սահմանադրական աշխատանք է, և մենք դրանով կատարում մի շատ հետաքրքիր և անսպասելի մի բան, ժողովուրդը մեզ չէ, ինքն իրեն է համարում հիմա գլխավոր դերակատարը, իրենք զգում են, որ մեզ պետք է նրանց ստորագրությունները, և դες մենք չենք խնդրում, որ մեզնից որևէ մեկին ընտրեն, մենք չենք ասում, մենք ձեզ կփրկենք, կուրքենք, մեզ դրեք այդ պատվանդանը, չէ, մենք ասում ենք, Ժողովուրդ ջան, մենք ստեղծել ենք
մի իրավիճակ, երբ որ ըստ օրենքի դուք իրավունք ունեք որոշելու, դուք իրավունք ունեք որոշելու։ Իրան ավելի կոնկրետացնենք, նա կողմերի պահով ասեմ, վերջում կարող է այնպես ստացվել, ոչ թե երրորդ կողմն է կալի երկրորդը, երրորդ կողմը լրիվ ուրիշ մարդիկ կարող են լինել, որովհետև այսօրվա խորհրդարանային այսպես կոչված ընդդիմությունը իշխանությունից շատ քիչ բաներով է տարբերվում իր արտաքին քաղաքական պատկերացումներով, եւ արի նորից բոլորի համար կրկնենք, կոնկրետ մարդը, գյուղում ապրող բնակիչը ինչ պետք է անի, քաղաքում ապրող բնակիչը ինչ պետք է անի, որպեսզի մասնակցի ստորագրի հավաքին։ Արի սկսենք մեր գյուղում ապրող հայրենակիցներից, զարթնեց, ուզում է գնալ ստորագրել, ուր պետք է գնա, ինչ պետք է անի։ Ես կպատասխանեմ այդ հարցին, հետո մի նախադասությամբ կանդրադառնամ քո առաջի ասացին։ Ուրեմն գյուղում մարդը առավոտյան, ես չեմ կարող երաշխավորել, որ դա հենց ժամը 9-ին կլինի, որովհետև դա կախված է գյուղապետի կամ ցավոք սրտի կամ դրա ինչ-որ տեղակալի կմաճուկից, բայց ցանկացած գյուղապետարանը շրջաբերական ունի, դա կենտրոնական ընտրական հանձնաժողովի շրջաբերականն է, տեղական կառավարման, ինքնակառավարման մարմիններին։ Իրենք կարող են ասել, որ չենք ստացել, բայց իրենք դա նշանակում չեն բացել իրենց էլեկտրոնային փոստը, իրենք ստացել են, իհարկե, կարողա չեն բացել կամ չեն ուզում ասել, որ բացել են, դա է փոքրիկ դիմադրությունը, բայց դա էական չէ։ Մի խոսքով, թաղապետարանները եւ քաղաքներում եւ գյուղապետարանները, դրանք այն համայնքային մարմիններն են, որտեղ դրված պետք է լինի Մատյանը ծրագրությունների համար։ Մենք գնալով ավելի ու ավելի շատ տեղերում կարողանում ենք վերահսկել իրավիճակը, առաջին օրվա քաոսը մի փոքր արդեն իջել է, մարել է, կան դեռևս մութ կետեր, բայց նրան գնալով օրեցօր եւ ժամից ժամ անհայտանում են, այսինքն կրկնում են, ստորագրելու համար պետք է գնան թաղապետարան քաղաքներում եւ գյուղապետարան գյուղերում։ Ինչ վերաբերում է երկրորդ թե երրորդը, ստեղ շատ հետաքրիր հարց է։ Այս ստորագրավակը կորոշի, որ ճամբարում է այս ելևեջներով հայտնի իշխանությունը։ Եթե իրենք դիմադրեն, իրենք կհայտնվեն, այո, ազգային ժողովի իրենց այսպես կոչված դիմադրության հետ միասին, այսինքն կմնա երկու ուժ, եվրոպական եւ այն մյուսը։ Հիմա իրենք փորձում են խաղալ այդ արանքում, ստանալով եկամուտներ երկու կողմերից, մեկ դա հասկանում ենք, եւ մեր ստորագրավը յուրատուկ անսպասելիորեն դարձավ լուստրացիա շատ ու շատերի համար, նաեւ իշխանությունների։ Երրորդ ուժը հուսանք, որ նոր ուժեր կհայտնվեն, ես մեծ հույսեր ունեմ նաև նոր ուժերի հետ։ Անցնենք եվրոպական գործերին, քանի որ եվրոպական կուսակցության ղեկավարն ես։ Նախ ցավով ասեմ, որ կենտրոնական Եվրոպայի երկրներում սեպտեմբերի 14-ին եւ 15-ին հանգստյան օրերով հորդարատ անձրևներ են տեղացել, առաջացրել են գետերի հեղեղումներ, վատ եղանակը հանգեցրել է ջրհեղեղից դուրս շրջանների բնակիչների տարհանմանը, շատ վայրերում, այո, տարերային նաղետն արդեն մարդկանց կյանքեր է խլել, որոշ շրջաններում ավերվել են տներ։ Հուսանք այս աղետից Եվրոպան արագ վերականգնվի։ Այս ֆոնի վրա Ուրսուլա ֆոն դեր Լայենը ներկայացրել է Եվրոհանձնաժողովի նոր կազմը, ինչպիսին է այն Հայաստանի համար ըստ քեզ։ Ես չեմ հավակնում մեծ ընդհանրացումներ անել, բայց ես կկենտրոնանամ գոնե մեկ մարդու, մեկ պաշտոնի վրա այս քո նշած փոփոխությունների։ Հայաստանում մինչև էր գտնվում էր Ստեֆան Սեժուրնեն, Ֆրանսիայի արտգործնախարար, դա այնտեղ մի փոքր բաժանված է այդ պաշտոնը երկու մասի։ Նա զբաղվում էր եվրոպական, եվրոպահետ հարցերի փունջով, դե Ֆրանսիան մեծ պետություն է, որն ունի հսկայական տարածքներ, Պոլինեզիա, Ֆիջի, Տահիթի, այդ ամենը ֆրանսիական տարածքները, Նոր Կալեդոնիա, եւ իրենք ունեն նաեւ հեռավոր դեպարտամենտների հետ արտգործնախարարության ղեկավար, այնպես որ Ստեֆան Սեժուրնեն զբաղվում էր եվրոպական քաղաքականությամբ Ֆրանսիայի, եւ նա էր ուղարկված Երևան մեր տեղեկություններով, որոնք դեռ չեն հաստատվել, բայց կա մեծ ավագանականություն, որ դրանք ճիշտ են, նա պատրաստում էր Էմանուել Մակրոնի այցը։ Պարզ է, որ դեռևս իրենք դա գաղտնի են պահում, միգուցե անվտանգային,
պատճառներից միգուցե ոչ, ինչև է, նա այստեղ հայտարարել էր այն, ինչ մենք հաճախ լսում ենք, որ Ֆրանսիան մնում է Հայաստանի դաշնակիցը, պատմական և վստահելի, որ ցանկացած կառավարությունը Ֆրանսիայում սոցիալիստների կամ աջակողմյան լինելու է Հայաստանի կողքին, հայերը լավ չեն հասկանում դրա պատճառը, և ես հիմա չգիտեմ, մենք միգուցե մեկ այլ առիթով հատուկ կխոսենք, ինչու է Ֆրանսիան այդքան կարևորում Հայաստանը, բանայն որ Հայաստանի միջնադարյան պատմությունը, դա հենց Ֆրանսիայի միջնադարյան պատմությունն է, մեզ կապում է ազգային և արյունալի արտակցական կապերով Կիլիկյան Հայաստանը, որի վերջին իշխանական թագավորական տոհմը Լուսինյանները ունեն հայ-ֆրանսիական արմատներ, և Ֆրանսիան դա համարում է իր պատմությունը, ինչև է, սա շատ կարևոր է ֆրանսիացիների համար, հայերի համար, դա դեռևս կարևոր չէ, և մենք դա պետք է բացատրենք, որ հասկանանք ֆրանսիացիների մոտեցումը Հայաստանին։ Ինչև է, նույն ժամերին Էմանուել Մակրոնը հայտարարեց, որ նա առաջարկում է Սեժուրնեին եվրոպական հանձնաժողովի ներկայացիչ, և փաստորեն փոխեց Ֆրանսիայի արդեն առաջարկված թեկնածուին, ինչը մի փոքր լարվածություն առաջացրեց, բայց Ուրսուլա ֆոն դեր Լայնը անմիջապես ընդունեց Մակրոնի առաջարկը և ներկայացրեց Սեժուրնեին արդեն որպես Եվրո հանձնաժողովի փաստորեն ղեկավար, ներկայացիչ Եվրոպայի ընդլայնման հարցերով նաև, Եվրոպայի արտաքին քաղաքականության։ Սա անչափ կարևոր է, ինչու հայերի համար, որովհետև նույն Սեժուրնեն դա իմացավ հենց Երևանում գտնվելով, այն պահին, այն օրին, օրվա մեջ, երբ որ ասում էր, որ նա ամեն ինչ կանի, որպես պաշտոնյա, որպեսի Հայաստանը դառնա եվրոպական երկիր, և նա ընդգծում էր, որ Հայաստանը գնում է ժողովրդավարական ճանապարով, ի հայճուկս, ի դեմ Ռուսաստանի բոլոր նկարտումների, և այդ ճանապարհին Ֆրանսիան մեզ հայերիս օգնելու է ամեն իմաստով։ Սա էր ամենավերջին պատասխանը ժամանակի առումով այն հարցերին, որ օրինակ Պետրոս Ղազարյանը չի հոգնում տալ մեզ, ինձ, իմ գործընկերներին, և դարձնելով դա խոսույթ, բացես Եվրոպայում սպասում են, թե ոչ, ահա Ստեֆան Սեժուրնեն, որը հիմա զգալի ավելացում ստացավ իր քաղաքական կարիերայի տեսակետից, նա Ֆրանսիան ներկայացնում է եվրոպական կառույցներում, և նա հանձնակատարն է եվրոպական գործերով, մարդ, որը իր վրա վերցրեց ընդամենը 24 ժամ առաջ պատասխանատվությունը հովանավորելու Հայաստանի եվրոինտեգրման և եվրոպական միության անդամ դառնալու գործընթացը, ինչ կարող է լինել ավելի կարևոր, քան ես ավելացնեմ, իրականում Ստեֆան Սեժուրնեի հայտարարությունը կրկնակի կարևոր է, ինչու, որովհետև ինչպես ասացիր, այդ լրագրողը, որի անունը չէի ուզենա կրկնել, միայն նրա նշանակումով արդեն պարզ էր Հայաստանում ինչ է տեղի ունեցել, ես նկատի ունեմ հեղափոխությունից հետո, երբ որ նշանակվեց նա գլխավոր լուրերի մեկնաբան, արդեն պարզ էր, թե ինչ է լինելու, շատերի համար պարզ էր, շատերը նոր են պարզում, բայց վերադառնանք Ստեֆան Սեժուրնեի հայտարարությանը, տեսեք, ադրբեջանցիները միշտ ողոգում էին, որ իրենք օտար են Եվրոպայի համար, որ Եվրոպայի համար ավելի ձգելի է քրիստոնյա Հայաստանը և այլն և այլն, հիմա Իլխամ Ալիևը որոշել է մեր բարեկամներին իրենով անել, նույնիսկ ամենամոտ բարեկամներին, դաշնակիցներին, բնական դաշնակիցներին իրենով անել, և մեծ աշխատանք է տարվում արևմտյան Եվրոպայի երկրները, եթե առաջ նրանք հիմնականում հյուսիսային Եվրոպայի երկրներում ունեին որևիցե հաջողություն, հիմա նրանք անցել են արևելյան և հարավային Եվրոպայի երկրներում, նույն Իտալիան, Վատիկանի հետ վանքի պատմությունը գիտեք, մեծ ջանքեր է գործադրվում Ֆրանսիայի ուղղությամբ, նորդով գիտեք, ֆրանսիական բիզնեսը իրոք շատ ներկայացված է Ադրբեջանում, անց երկաթուղիների ոլորտում, հատկապես ոլորտը հիմնականում ֆրանսիական տեխնոլոգիաները օգտագործում, փաստացի ինչ իրավիճակում ենք, օրվա իշխանությունները
կարծես թե կտրվեցին Սփյուռքից, Ալիևը փորձում է կտրել բնական դաշնակիցներից, այսինքն Հայաստանին ուզում են թողնել մենակ, եւ Սեժուրնեի այդ հայտարարությունը ես կրկնակի եմ կարևորում, որ սա նաեւ պատասխան է Ալիևին, որ փողով ամեն ինչ չի գնվում, եւ կա մեկ օրինակ հյուսիսային երկրից, ճահճոտ երկրից մի կերպար, որը որ փորձեց գնել, այդպես էլ չստացվեց, չնայած նա ուներ մեծ հաջողություններ, մարդկանց իրենցով անելու, մինչև հիմա ունի պահածոներ Եվրոպայում և պրոպագանդայի դաշտում, բայց փողով ամեն ինչ չէ, որ գնվում է, և իմ համար Սեժուրնեի հայտարարությունը, ասում, կրկնակի կարևոր էր, ես կուզեի քեզ հետ խոսել, գիտեմ օրակարգդ շատ հագեցած է, երեկ նաև ևս մեկ միջոցառման ես մասնակցել ուկրաինացի պատգամավորների և ուկրաինայի ժամանակավոր ներկայացուցիչի հավատարմատարի Վալերի Լոբաչի հետ, միջոցառման կազմակերպիչը եղել է Ուկրաինայի հայերի միությունը, Ուկրաինայի հայերի միության շտաբի ղեկավարն էր այնտեղ Դավիթ Մկրտչյանը, մի քիչ սենց բանալ հարց տամ, հա, ինչի են բերում նման միջոցառումները, ինչու են պետք նման միջոցառումները, ինչով ես դու դա կարևորում, ինչ նոր բան տեսար երեք, ինչը կարող ես առանձնացնել, ցավոք սրտի շատ պատգամավորների տղամարդկանց հիմնականում հնարավորություն չէր ընձեռնվել ներկա լինել, բայց միևնույնը պատգամավորներ կային, ես կուզենայի քո կարծիքը նման միջոցառումների կազմակերպման համար, հայերի միությունը դա անում էր պատերազմից առաջ ռեգուլյար Կիևում, հետո քանի որ պատերազմը սկսվեց, սկսել են նման միջոցառումներ կազմակերպվել կամ Եվրոպայում կամ Հայաստանում, ես կուզենայի դու կիսվեիր քո երեքվա միջոցառման տպավորություններից, ես կասեմ այն ինչ մասամբ ինչ ասել է երեք այդ շատ պատկառելի միջոցառմանը, այնտեղ կային Հայաստանի ներկայացուցիչներ, ավելի ճիշտ իրանք ուկրաինացիներ են, ազգությամբ են հայեր, Կարեն, Արտեմ, Դավիթը, կային ուկրաինուհիներ տարբեր շրջաններից, Օդեսայից, Կիրովագրադից, Դնեպրից, ես անչափ կարևորում եմ Ուկրաինայի ամենքի հետ մեր հարաբերությունները մի քանի պատճառով, առաջինը, այնպես ինչպես Ուկրաինան հանդիսանում է արևելյան Եվրոպայում Հայաստանի համար եւ հարավ արևելյան Եվրոպայի, որի մասն ենք մենք միասին կազմում մատրիցան ապագայի, այնպես Ուկրաինայի հայկական համայնքը իրենից ներկայացնում է այն մատրիցան, որի ուղղությամբ եւ որի շնորհիվ, որի ձևով պետք է զարգանա գործընթացները ողջ հայկական սփյուռքում, սա առայժմ ես հավակնեմ պնդել միակ հայկական համայնքն է, որը գրեթե ազատ է, ես վստահ եմ, որ ամբողջությամբ, բայց լավ, մի քիչ զուշ ասեմ, գրեթե ազատ է ԿԳԲ-ի ռուսական հատուկ ծառայությունների ազդեցությունից, կրկնում եմ, Ուկրաինան միակ երկիրն է, որտեղ հայկական համայնքը եկեղեցից մինչև տեղական ինքնակառավարման մարմիններում մեր ներկայացուցիչները, տարբեր քաղաքներում և շրջաններում Ուկրաինայի հայկական համայնքը ազատ է ռուսական կայսերական հատուկ ծառայությունների մահաբեր ազդեցությունից և միասնական են, այո, ես պատասխանատվություն ունեմ դա ասելու, որովհետև ես գիտեմ, որ անգամ Էստոնիայի պես երկրում դա այդպես չէ, ես չեմ կարող նման բան հստակ ասել Լեհաստանի մասին մեր համայնքի, Ուկրաինայի համայնքը իսկապես այդ առումով եզակի է, և ես դա չեմ ասում ինչ-որ մեկին հաճոյանալու համար, ես ասում եմ սա որպես աշխատանքային մի կարևոր խնդիր, մենք ունենք միակ և փայլուն օրինակ, և դա Ուկրաինայի շնորհքն է, և դա նորմալ է, այնպես ինչպես Ուկրաինան վերաբերվում է իր քաղաքացիներին, այդ թվում նաև ազգությամբ հայերի, այդպիսին էլ լինում են հայերը, և դա առաջի անգամ միակ բան տեղը չէ, այ Իրանում հայերը շատ յուրահատուկ համայնք են, և դրսում իրենք շատ տարբերվում են, որտև Իրանում հայերին վերաբերվում են ակնածանքով, Եթովպիայում էլ մի վիճարոց, կի Եթովպիայի հայկական համայնքը շատ փոքր է, իսկ իրանականը ժամանակին շատ մեծ էր և դեռևս շատ ազդեցիկ է, այն արժանապատվությունը, այն ճշտապահությունը և բարձր բարոյականությունը, որը մենք տեսնում ենք Իրանը հայերի շրջանում, դա արդյունքն է հայերի նկատմամբ վերաբերմունքի Իրանում, այն խիզախությունը, այն արժանապատվությունը, այն մաքրությունը և բարձր մարդկային որակները, որ մենք տեսնում ենք
Ուկրաինայի հայ համայնքում դա Ուկրաինայի ազդեցությունն է եւ փոխադարձ իհարկե հայերը տալիս են իրենց լավագույնը Ուկրաինային Ուկրաինայի հայերը այդպես որ սա շատ մեծ խնդիր է եւ ես ափսոսում եմ որ ընդամենը մեկ պաշտոնյա կար Հայաստանից քաղաքապետարանից եւ լավ է թող գոնե այդ մեկը լինի այդ անգամ մենք ունենք մեծ մեծ աշխատանք ու ես այնտեղ ասացի նաեւ երկրորդը ինչ կարևորում եմ բացի այդ հոգևոր բարոյական քաղաքական կապից Ուկրաինան մեր տնտեսական ապագա գլխավոր գործընկերն է Եվրոպայում Ուկրաինայի միջոցով է մենք դուրս գալու Եվրոպա Վրաստան ծով Ուկրաինա եւ Ուկրաինան փոխարինելու է ռուսական այդ մենաշնորը հայերի ոչ միայն գլուխներում հոգիներում այլ նաեւ շուկայում դա շատ կարևոր է եւ հիմա չխոսենք այդ մասին, որովհետեւ դա տարօրինակ է, չեմ պատերազմող Ուկրաինայում, բայց մենք ապարտավոր ենք մտածել մի քիչ ավելի հեռու։ Եվ վերջինը, ես համարում եմ, որ մեր համագործակցությունը վաղուց արդեն ասունացել է այն աստիճանի, որ մենք պարտավոր ենք փոխանակել ինֆորմացիոն, փոխանակել դաշտերը եւ ստեղծել համատեղ հայ վրացա-ուկրաինական ընդհանուր լրատվական հարթակ ընդդիմադիր հայկական ընդդիմադիր վրացական եւ պետական որևէ մի հերոստատություն Ուկրաինան պետք է պարտավոր են ստեղծել մի ընդհանուր լրատվական դաշտ սկսած միգուցե առաջի շաբաթներին ամիսներին 5-10 րոպե օրական օրական բայց դա պետք է լինի պարբերաբար Եվ մենք միայն այդպես կկարողանանք ճանաչել միմյանց։ Դե գիտես, այդ բացը փորձում ենք լրացնել մեր երկրորդ ալիքում։ Արի անդրադառնանք Փաշինյանի հայտարարություններին, Հարավային Կովկասում առճակատման էջը փակելու պատմական հնարավորություն կա Փաշինյանը ասել Թբիլիսիում, վստահությամբ հավելելով, որ այս խաղաղության շահառուները կլինեն ոչ միայն Հայաստանն ու Ադրբեջանը, այլև Վրաստանը, Թուրքիան եւ Իրանը։ Տպավորություն ունեմ, որ Փաշինյանից թաքցնում են լուրերը այն ամենի մասին, ինչը Ադրբեջանը տարածաշրջանում եւ տարածաշրջանից դուրս ընդդեմ Հայաստանի կատարում, թե ինչպես կարող է տեղեկացված մարդը նման բան ասել մեկ այլ պետության ղեկավարի ներկայությամբ։ Ես պարզապես չեմ պատկերել։ Ինձ թվում է, ինչ որ մեկը պարզապես ինֆորմացիայից հեռու է պարոն Փաշինյանը, նա չգիտի, թե ինչ է կատարվում։ Միամիտ հարց տամ ցած։ Պատկերավոր ասած, որպես կինոռեժիսոր նոր կինում ես հիշում եմ տենց հին սովետական ֆիլմերում պատերազմից հետո երբ որ տղաները քիչ էին աղջիկները պարում էին միմյանց հետ երբ որ շաբաթ կամ քիրակի գյուղի կլուբում էին հավաքվում հա ոմանք էլ աթոռ էին վերցնում եւ աթոռ հետ էին պարում ուցը տեսել ես տենց տխուր տեսարաններ որոնք կոչված էին ընդգծել ինչ որ բերկական է կյանքը երբ մի ամբողջ սերունդ կոտորվել է եւ չկա։ Եթե չեմ սխալվում, մեր մանկության տանգոյի մեջ էլ կար նման։ Միգուցե չեմ հիշում, բայց այսինքն հայտնի է պատկերը դու։ Հիմա ես ակամա տեսնում եմ, որ մեր վարչապետը կարծես թե տանգո մեր մանկության տանգոն, իր մանկության տանգոն ուզում է ողնել մորանալը, որ տանգո ողնում են միայն երկուսով։ Ողնում են ընդհանրապես, եթե քո զուգընկերը կամ ողնելու կոնա իմաստով ուզում է քո այդ պարել, եթե չի ուզում, դու պարում ես աթոռի հետ կամ մենակ, ինչը բավական տարօրինակ տպավորություն է թողնում եւ ես կարծում եմ, որ այս քաղաքական պարը հենց այդ աթոռի հետ, դատարկ աթոռի հետ պարի նման է։ Բացի դա գիտես, տես ով է ընտրում Հայաստան, Հայաստանը իր քաղաքական փորձարկումների համար, Ռուսաստանը, Ֆրանսիան, Իրանը, ով է խոսում Հայաստանի մասին։ Միացյալ Նահանգները կոնգրեսում ինչեր են խոսում այսօր։ Եվ ում է ընդրում Հայաստանը։ Հունգարիա, Վրաստան, այսինքն հենց այդ երկրների միջոցով ենք մենք պատրաստվում գնալ Եվրոպա, հա։ Սա է եվրոպական ճանապարհով գնացող, եվրոինտեգրվող երկրի ընտրությունը, հա, հաստատ։ Չէ, պետք է իհարկե հանդիպել Վրաստանի հետ, բայց շատ հետաքրքիր պահին է, եւ այդ Հունգարիայի հետ մեր տարօրինակ սիրախաղերը Երևի վերջին պետությունն է եվրոպական ու մեծ արժեր հանդիպել։ Նույնը հիմա Վրաստանի հետ։ Սա շատ տարօրինակ ուղերձ է, որովհետև այդ կառավարությունը, որի հետ հանդիպում է Փաշինյանը, իր վերջին օրերն է ապրում։ 26-ին
հոկտեմբերի, կամ իրենք պարտվելու են, կամ եթե իրենք հաղթելու են, ինչը շատ հավանական է, որտեվ իրենք որոշել են ցանկացած գնան հաղթել, նրանք այնպիսի բախումներ են ստեղծելու իրենց երկրում, դա արդեն ակնհայտ է, որ ցավում են, բայց չոր դուրս չեն գա ջրից, առավելևս արյան գետերից ոչ ոք չեմ ուզում իհարկե կրկրալ, ինչ է լինելու Վրաստանում, բայց այն, որ ժողովրդի ցասումը կլինի շատ մեծ, կարելի է կանխատեսել, և այդ առումով շատ տարօրինակ է, որ հենց այս պահինը Պաշինյանը որոշել Կոբախիձե հետ հանդիպել, որտեղ նա փաստորեն հանդիպում է Բիզինա Իվանիշվիլի հետ, եթե ոչ ուղիղ, ես չգիտեմ այնտեղ եղել է գաղտնի հանդիպում, թե չէ, պատիվ չունեմ նման գաղտնիքների իմանալու, բայց Կոբախիձեն դա բանի խամաճիկն է, Բիզինա Իվանիշվիլի, իսկ ում խամաճիկն է Բիզինա Իվանիշվիլին, մենք գիտենք բոլորս, չէ, գիտենք, ում թելն է, կամ ում ասեղն է թելում Բիզինա Իվանիշվիլին, ում բիզնեսերում Բիզինա Իվանիշվիլին, ում պատվերն է կատարում Բիզինա Իվանիշվիլին, դա Վլադիմիր Պուտինն է, այսպես որ սա եվս մի կայլ է, որով կառավարությունը և անձամբ նրա վարչապետը ակնհայտորեն հեռանում են այն ճանապարից, որով մենք փորձում ենք տանել մեր երկիրը, դա Եվրոպա ինտեգրվող Հայաստանի ճանապարը չէ, այս ամեն ինչ ես կարող եմ ասել այս այցի մասին։ Ես Ստեփան Սեժուրնեի այցին մի թեթև անդրադարձանք, բայց մենք գիտենք, որ պետք է գար Մակրոնը, թե Մակրոնի մասին լուրեր տարածողները 5-րդ շարասյունն էին, երևի հեսա իշխանական լրատվամիջոցները կասեն, ինչպես ես գնահատում Փարիզի և Երևանի հարաբերությունները այս փուլում, հատկապես երբ Բաքվի բռնակալը արշավ է սկսել բոլոր բնական հայ դաշնակիցներին իրենով անելու հարցում, նա իրեն հարուստ, ամուր և իբր շիտակ գործընկեր է ներկայացնում արևմուտքին, մեղադրելով Հայաստանին անկայունության, թուլության և նույնիսկ Սոկարի և Գազպրոմի մեջ կնքված պայմանագրից հետո ավելի ռուսամետ է համարում Հայաստանը, քանց իրեն։ Ադրբեջանի գործողությունները, գործելավոճը և բառապաշարը ես մեկնաբանել չեմ ցանկանում, որտեղ դրա իմաստը չկա, նրանք մեր թշնամիներն են, այդպես ով էլ ինչ ասի, բայց հետաքրքիր է քո հարցի սկիզբը, Ֆրանսիայի վերաբերմունքը, ես կարծում եմ, որ սա հենց այն դեպքն է, երբ Հայաստանը ունի հստակ օրինակ, որին պետք է հետևել, դա Ֆրանսիայի վերաբերմունքն է Ադրբեջանին, Մակրոն արդեն այդ տարերից, որ Ֆրանսիան չի մասնակցելու COP29 կոնֆերանսին, և եթե այլ երկրները պարզապես Ադրբեջանը մեր տհաճ հոդվածներ են գրում, օրինակ Guardian-ի վերջին հոդվածը ցեղասպանական նկարտումների մասին, դա հոդված է, ապա պետական քաղաքականությունը Բրիտանիայի մնում է մեղմասած շատ պրագմատիկ, Ֆրանսիայի պետական քաղաքականությունը շատ հստակ է, Ֆրանսիան չի հայտարարում, բայց գործում է այդպես, որ պարզ է, Ֆրանսիան համարում է Ադրբեջանը իր պետական թշնամին, դա իհարկե Ալիևի և Պուտինի նվաճումն է, և Կորսիկան, Կալեդոնիան, Պոլինեզիան և Մալին, սադրանքները, որ Պուտինը Ադրբեջանի միջոցով այնտեղ կատարեց, ադրբեջանական դրոշները ֆրանսիական տարածքներում, Ֆրանսիային բնականաբար շատ բան հուշեցին, և եզրահանգումները արգեցին շատ արագ, և սա հենց այն դեպքն է, երբ որ հայ-ֆրանսիական հարաբերություններ և բարեկամությունը ոչ թե լոլոներ պետք է լինեն Հայաստանի կողմից, հա, բա, ոնց, մերսի բոկու և այլն, դրանք պետք է դառնան քաղաքականություն, իրական քաղաքականություն, հենց ֆրանսիական մոդելով Հայաստանը պետք է գործի, և հենց այդ մոդելով մենք պետք է առաջնորդվենք և այս տարվա, և առաջիկա տարիների ընթացքում, հենց դա մեզ կբերի և հեղինակություն, և հաղթանակ, սկզբից դիվանագիտական, քաղաքական, հետո տնտեսական, հետո կտեսնենք, այդ տեսակետը կստանա աջակցություն նաև Միացյալ Նահանգներում, մնացած բաները գերմանա-բրիտանական
ելևէջները, որոնք ունեն նույնպես տնտեսական հստակ աստառ, մեզ համար չպետք է լինեն ուղեցույց։ Այդպես որ ինձ համար միանգամայն անհասկանալի եւ անընդունելի է պաշտոնական Երևանի երկիմաստ դիրքը այս հարցում, եւ ես պնդում եմ, որ հենց այս հարցում պետք է միանշանակ հետևել ֆրանսիական դիրքորոշմանը։ Այսինքն, թարգմանենք դիվանագիտական լեզվից, Մակրոնի Հայաստան չգալը մեսիջեր Հայաստանի իշխանություններին, Սեժուրների հայտարարությունը մեսիջեր Հայաստանի ժողովրդին և նաև թշնամիներին, որ ինչ էլ լինի, ինչպիսի հարաբերությունները լինեն իշխանությունների միջև, միևնույն է ժողովրդների միջև կապը ամուր է լինելու։ Ճիշտ ձևակերպեցի՞։ Համարյա, ես կասեմ այսպես, մի քիչ ավելի զգուշ, Մակրոնի այցը դեռ չի բացառվում եւ խոսքը 21-ի մասին է։ Ես չեմ բացառում, որ նա դեռևս կարող է գալ, բայց եթե չայցելի, ապա քո վարկածը շատ նման է իրականությանը, եւ այստեղ, հենց այստեղ, այստեղ է, որ երևում է արևմուտքում առաջացած նոր տպավորությունը։ Ես իմ կոնտակտներում արևմտյան դիվանագետների, քաղաքական գործիչների եւ լրագրողների հետ արդեն մի քանի անգամ ընդգծել եմ, եւ իրենց համար շատ համոզիչ է թվում այդ իմ համեմատությունը, որ սա նման է վրացական երազանքի էվոլյուցիային։ Այնինչ Հայաստանի իշխող կուսակցությունը հիմա անում է Հայաստանում, եւ այն դիրքը, որը գրավել է արևմուտքի եւ Ռուսաստանի վերաբերյալ, շատ նման է նրան, թե ինչից էր սկսվել վրացական երազանքը։ Ես կարծում եմ, որ հակառակը Երևանը դեռ չի ապացուցել, այդպես որ մենք պետք է կարողանանք եւ մեր արևմտյան գործընկերներին բացատրել դա, եւ ամենակարևորը բացատրություններ փնտրել, բացատրություններ պահանջել մեր իշխանություններից, եւ բացառենք որևէ զարգացում այդ ուղղությամբ։ Այն ստորագրավակը, որը ընդանում է հիմա Հայաստանում, մեծապես օգնելու է, որպեսզի ջրերը մաքրվեն եւ պարզվեն նաեւ այդ հարցում։ Հայաստանը մտահոգված է, որ Ադրբեջանը շարունակում մեծ քանակությամբ զենք գնել տարբեր երկրներից, ասաց պատգամավոր պաշտպանության հարցերով խորհրդարանական հանձնաժողովի նախագահ Հանրանիկ Քոչարյանը։ Հա, որ խաղաղության օրակարգը, պայմանագրի մշակումը, ես կարող եմ Ալիևը Փաշինյանին դավաճանումը։ Հարցը հումորային էր, կարծես թե Հանրանիկ Քոչարյանը չգիտի Փաշինյանի օրակարգի մասին, հա, թե այդ պահին այդ հարցին պատասխանելուց մոռացավ։ Դե, Հանրանիկ Քոչարյանին ես չեմ կարող մեկնաբանել, նա վերջերս իր հորդորմունքը հայտարարեց նաև որոշ նշանակումների վերաբերյալ, օրինակ այն հայտի սկանդալին, երբ արտարադատության նախարարության երկու գլխավոր պաշտոնները զբաղեցնում են Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանի մտերիմ անձիկ, ես որ հնարավոր է նաեւ որոշ խզումներ եւ պարակտումներ իշխող կուսակցությունում, մենք գոնե եվրոինտեգրման հարցով դա տեսել ենք, որովհետեւ ապրիլ-մայիսի մեր բանակցությունները կառավարության հետ եվրոինտեգրման հարցերով կտրուկ տարբերվում են հուլիսից մինչև այսօր այդ կուսակցության դիրքորոշումից։ Հիմա մենք տեսնում ենք ակնհայտորեն թշնամական վերաբերմունք, որը ես կարծում եմ շուտով կփոխվի, որովհետև իրենց վրա անդառնալի եւ ծանր տպավորություն են թողնում որոշ քաղաքական իրադարձությունները, քանի որ իրենք չեն կարողանում կանխատեսել դրանց արդյունքը։ Որպես օրինակ բերեմ այն սարսափը եւ խուճապը, որը առաջացրել էր Ֆրանսիայի արտահերթ ընտրությունները, եւ երբ որ ես ասում եմ պաշտոնյաներին, որ երկրորդ փուլում Մակրոնը կարողանա վերականգնել հավասարակշռությունը, եւ ասում է դա ֆրանսիական մամուլի վերլուծությունն է, ինձ պարզ դարձավ, որ իրենք ֆրանսիական մամուլ չեն կարդում, եւ իրենց տպավորությունը հիմնականում ստեղծվում է
ռուսական կներեք մամուլի եւ պապուլի հիմնականում ընթերցելուց կամ լսելուց նույնը վերաբերվում է հիմա եւ Վրաստանի ընտրությունների արդյունքներին եւ ամենակարևոր ընտրությունների Միացյալ Նահանգների ընտրություններին մենք ելնում ենք նրանից որ հաղթելու է դեմոկրատական կուսակցությունը չնայած որ իհարկե ցանկացած լուրջ քաղաքական ուժ պետք է նկատի առնի եւ այլ արդյունքը բայց Երևանի պաշտոնական Երևանի դիրքորոշումը առ այսօր ցույց է տալիս որ իրենք այնքան են հավատում Թրամփի հաղթանակին եւ դրա հետևանքներին Ռուսաստանում, Վրաստանում, Ադրբեջանում, Թուրքիայում, Իսրայելում եւ այլն եւ այլն որ ես իսկապես կարծում եմ որ կոկատակում կա կատակի մեծ մաս մնացածը ճշմարտությունը ես նկատում եմ քո ասածը որ ստերվութի Հայաստանի վարչապետին մեծ խնամքով հերո են պահում իրական տեղեկությունից ինքը լավ չի տեղեկացված չգիտեմ ով են նրա խորհրդատուները այսինքն չէ ինչի չգիտեմ վերջերս մենք իմացանք չէ որ այն պաշտոնում որտեղ ժամանակին դիտվում էր պարոն Աջեմոգլուն Աջեմյանը աշխարհի հռչակ տնտեսագետը հայտնվեց մի երիտասարդ հայ մասնագետ, որը իր կրթությունը եւ քաղաքական կարիերան ստեղծեց եւ ստացավ Ռուսաստանում Եվրազեսի շարքերում։ Պես որ ասեն ինձ ով է քո խորհրդատուն եւ ես կասեմ ով ես դու։ Մեկ այլ պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի կողքը նստած ազգանու չեմ հիշում, ասաց, որ հույս ունենք, որ միջազգային գործընկերները կաջակցեն մեզ խաղաղության օրակարգն առաջ տանելու համար Ադրբեջանի հետ նկատի ուներ COP29-ի հետ կապված։ Օրինակ, որ միջազգային գործընկերների մասին կարող են խոսել Հայաստանի իշխանական պատգամավորները, ում մասին է խոսքը, ով պետք է մեր փոխարեն մեր հարցերը լուծի, եւ ամենակարևորը, ինչ հիմքերով, եթե արևմուտքից են սպասում այսօրվա իշխանությունները օգնություն, ՀԱՊԿ-ն ու ԵԱՏՄ-ն եւ ԱՊՀ-ն ինչ անեն։ Եթե Ռուսաստանից են սպասում Փաշինյանը ինքներ ակնարկում, որ ԱՊՀ երկու երկրները օգնելն Ադրբեջանի պատերազմում, ինչպես պատերազմում օգնողը հիմա խաղաղության օրակարգ առաջ տանելու համար հոգ կտանի։ Ինչպես հասկանալ այս հայտարարությունները։ Մարու ջան, դրանք քաղաքական չեն։ Սա հոգեբանական, ես հիմա չեմ ուզում հոգեբանական ասել, կա այդպիսի հասկացություն, անգիր արած անօգնականության բարդույթ։ Ռուսերեն անգամ ֆիլմ կար այդ անվանումով, ասեմ դա ռուսերեն՝ «Вучине без помощности»։ Սա սարսափելի բան է, երբ որ դա մարդուն է վերաբերվում, եւ նա չի ուզում դառնալ սուբյեկտ, նա օբյեկտ է ուզում մնալ։ Այ ես այսպիսին եմ իմ բարդույթներով, իմ ֆոբիաներով, եկեք ինձ օգնեք։ Դու գիտես, նման մարդիկ կան եւ ինչ ծանր են իրեն, չէ՞, կենցաղում։ Հիմա պատկերացնենք մի կառավարություն, մի երկիր, որը այդ կարգավիճակում է։ Սա անտանելի է պարզապես։ Եվ հիմա ճիշտն ասած չեմ էլ ուզում լուրջ դրան անդրադառնալ, ինչու, որովհետև ոչ մի բան այդ ուղությամբ չի ստացվի նրանց մոտ։ Որովհետև Միացյալ Նահանգների, Ֆրանսիա այդպես երկրներ, ինչպես նաև Իրանը, նաև այլ նպատակներ ունեն, այլ նախագծեր եւ այլ ծրագրեր։ Եվ քանի որ մեր կառավարությունը ցուցադրաբար ուզում է մնալ օբյեկտ առանց նախաձեռնող ական, առանց խիզախ բարոյական քաղաքականություն հանդես բերելու, այդ բոլոր խոսակցությունները մնալու են խոսակցություններ։ Բազմաթիվ օրինակներ կարող եմ տալ, երբ որ ասում են նման բաներ, կրկնվում էին, ոչ մի բանը չէր։ Ինչ խաղաղության խաչմերուկ, այսինքն դա ում հետ է դուք Ադրբեջանի Թուրքիայի հետ, եթե խաչմերուկ կներեք երկրաչափության մասնագետը չեմ, բայց խոսքը գնում է ինչ որ հյուսիս հարավ, արևելք արևմուտք։ Լավ էլի։ Դրա ժամանակը կգա, բայց հիմա հյուսիս հարավից բացի ձեզ պարոնայք ոչ մի բան, եւտիկ նայք, ոչ մի բան անել թույլ չեն տա։ Քանի որ դուք նախաձեռնել եք, եթե բախտներս բերի, գիտես, բախտներս բերես նրանով, չեն էլ հարցնելու, հասկանում ես, չեն էլ հարցնելու։ Եվ ես հիմա ցավոք սրտի դրական եմ դա գնահատում, կրկնում եմ, տհաճ բաներ եմ ասում, որ երրորդ անգամ Հայաստանը
սնանկացած հիմնարկի պես կարիք ունի ժամանակավորապես ստանալ արտաքին կառավարում։ Եվ փաստորեն մեր այսօրվա ադմինիստրացիայի ճղաձգումներն են գնում ընդամենը մի ուղությամբ, ավելի ճիշտ ոչ թե ուղությամբ, այլ մի հարցին են փորձում իրենք պատասխանել և դրանում են գտնում իրենց արժեքը, որ սուբյեկտին են հանձնելու կառավարումը, արևելքին թե արևմուտքին։ Ընդ որում հարցը կանխորոշված է, քանի որ կանխորոշված է Ուկրաինայի հաղթանակը, քանի որ կանխորոշված է Վրաստանի ազատագրումը ռուսական մեծ իհարկե ազդեցությունից, և կանխորոշված է հետևաբար նաև Հայաստանի ճանապարհը դեպի Եվրամիություն։ Սա կանխորոշված է, ով էլ ինչ ասի, անի, մենք ընդամենը կարող ենք դանդաղեցնել այդ ընթացքը, ինքներս մեր ոտքերին կրակենք և չկարողանանք արագ քայլել, բայց կրկնում եմ այն լատինական իմաստությունը, որը մի քանի անգամ կրկնել եմ պատերազմից հետո, խելացին ճակատագիրը տանում է, անխելքին քարշ է տալիս։ Այս վերջերս Բլինքենը զանգեց Փաշինյանին, դե օֆիցիալ ռելիզը կարդան, հայտնի լուր է, տարօրինակ էր իմ համար, բայց շատ մեկնաբանություններ, Բլինքենը զանգել է Փաշինյանին, նենց տպավորություն էր, որ խռով էին, չպետք է զանգեր, հա, բայց ինչի վրա շեշտը դրվեց օֆիցիալ ռելիզներում, հա, Փաշինյանի հետ հեռախոսազրույցում Բլինքենը հաստատել է Հայաստանի և Ադրբեջանի միջև տևական արժանապատիվ խաղաղության կարևորությունը, սա կարծես պետական լրատվամիջոցների հիմնական մեսիջն էր, բայց Ալիևին Բլինքենը չի զանգել, կարող է մեր մեջ է խնդիրը, որ մեզ է զանգել։ Այս ֆոնի վրա ադրբեջանական լրատվամիջոցները գրում են, որ Բլինքենը իրենց կովել է, դե ադրբեջանցիներին թողնակ իրենց խնդիրների հետ, բայց հետարքիր է, չէ, որ մի վարչակազմ, որ ավարտում է իր գործունեությունը, աշխատում է միևնույնը մինչև վերջին պահը մատը պուլսի վրա պահել, որովհետև վտանգավոր ռեգիոն է, այդ զանգը և այդ զանգի հանդեպ վերաբերմունքը։ Երբեմն ինձ մոտ տպավորություն է ստացվում, որ խոսալու թեմա չկա և ցանկացած սովորական պրոտոկոլային զանգը փորձում են ներկայացնել մեկ այլ կերպ, դավադրության տեսություն և այլն։ Դե դավադրության տեսության մի վարկածել մեր կողմից, ինչու Ալիևին չէր զանգել, միայն Փաշինյանին էր զանգել, բայց այս երևույթի մասին խոսք, այսինքն սա ինչի մասին է խոսում, սա ինչի պրոպագանդա է, իշխանությունը ինչ է ուզում ասել, որ ինքը ճիշտ է, հա, ճիշտ ուղու վրա է, և տեսեք Բլինքենն է հատուկ իրեն զանգում միայն և դրա մասին խոսում։ Չեմ ուզում մեկնաբանել ինչ է ուզում ասել մեր իշխանությունը, ես կասեմ այն, ինչ կարծում եմ այդ ամենի մասին, իմ տեսակետը, կառավարության տեսակետը հայտնի է։ Այս հայտարարության մեջ կարևոր է ացականը, արժանապատիվ խաղաղություն, գլխավոր խոսքը դա էր, այն որ խաղաղությունը լինելու դա պարզ է։ Բլինքենի զանգը դա ուղերձ է Փաշինյանին, որ պետք չէ խուրդվել, կոպիտ խոսքի համար կներես, և առաջարկել ավելին, քան քեզնից ուզում են։ Արժանապատիվ նշանակում է հայերի համար արժանապատիվ խաղաղություն, սա է երաշխավորում Միացյալ Նահանգները։ Այո, խաղաղություն կլինի, իրենք Ֆրանսիա հետ, հիմա նաև Իրանը, դա երաշխավորում են, խնդրում են, որ Հայաստանը ոտի տակ չընկնի, և այդ փոքրիկ Հայաստանի իշխանությունները, արի Հայաստան չասենք, Հայաստանի իշխանությունները, այո, դե Հայաստանը մենք ենք, մեծ խաղացողների համար իրենք ցավոք սրտի նկատի ունեն երկիրը, որտեղ եթե դու հանդուրժում ես քո իշխանությունը, ուրեմն դու արժան ես քո իշխանությունը, ես մոտ առաջում այդպես է։ Եվ մեծ հաշվով պաստորեն ամերիկացիների զանգը նշանակում էր հետևյալը, պատերազմ չի լինի, մենք կապահովենք խաղաղություն, պետք չէ վախենալ այդ պայմաններից, ոչ սահմանների, ոչ սահմանադրության, ոչ նախապայմանների առումով, ոչ այդ իմ կարծիքով նաև այդ աջուձախ, իհարկե այնտեղ չի գնում խոսքը, թե հրաժարվեք խաղաղության խաչմերուկ գաղափարից, տենց բաներ չեն ասվում, արվում են պարզապես, հյուսիս արավ է լինելու, և այստեղ ամենակարևորը ինչն է, մենք չնկատեցինք մի ամենակարևոր բան, ինչու այդ զանգը առաջացավ հենց հիմա, որտեվ դրանից ժամեր առաջ Իրանի նախագահ, նորընտիր նախագահ, այդ հայկականա նման Փշշկյան ազգանունով, աննախադեպ հայտարարություն էր արել, ասել էր, որ Իրանը պատրաստ է վերադառնալ Միացյալ Նահանգների հետ
շատ բարձր մակարդակի երկխոսության բոլոր հարցերով, ընդհուպ մինչև ատոմային գործարք, միակ բանը մենք պահանջում ենք, որ Միացյալ Նահանգները ապահովեն մեր անվտանգությունը, այսինքն շարունակել անեն այն, ինչ արեցին երկու անգամ։ Իրանի վրա մեծ տպավորություն թողեց, որ Միացյալ Նահանգները երկու անգամ այս տարվա ապրիլին և վերջերս թույլ չտվեցին Իսրայելին հարվածել Իրանի վրա և պատերազմի մեջ ներքաշել։ Իրանք հասկացան, որ Միացյալ Նահանգներն են սանձել Իսրայելի հնարավոր հարձակումը։ Եվ հիմա նոր ընտիր կամ նորանշանակ նախագահ, որտեղ դա Այաթոլայի, Այաթոլաների նաև համաձայնությամբ էր արվում, այսպիսի բան է ասում. Ահա ինչու Բլինքենը ասում է Հայաստանին, որ լսի, մենք ընդհանրապես Իրանի հետ հիմա մերձեցում ենք սկսում նոր, մյուս արդեն կառավարությունը, մենք չենք ասնի, հիմա չխանգարեք դա, չփչացնեք որևէ հիմարություններով Թուրքիայի, Ադրբեջանի հետ կապված։ Սա էր այն աստառը, որը Երևանում ցավոք չեն նկատել, իմ կարծիքով։ Այսքանը։ Իրանի հետ կեյսը Միացյալ Նահանգներում իհարկե կիսաբաց է։ Երեք նոր նախագահը հետարքիր հայտարություններ արել, մի կողմից հերքել էր Ռուսաստանին զենք մատակարարելը, սակայն ՆԱՏՕ-ին մեղադրել էր ընդլայնվելու մեջ, պարզ երևում էր Կրեմլի ականջները նրա հայտարարությունից հետո, անհնար էր դա թաքցնել։ Կարծես ինչ-որ տեղ նմանվում են, չէ՞, ասենք Հայաստանի իշխանությունների հայտարարություններին, կարծես մի բան են ասում, բայց իրականում ուրիշ բան է ստացվում, այսինքն ինքը ասում է, որ զենք չի տրամադրել ՆԱՏՕ-ի թշնամուն, բայց ՆԱՏՕ-ն մեղավորա, որ լայնացել է, հա, այսինքն ՆԱՏՕ-ն հենց այնպես է լայնացել, Ռուսաստանը չի հարձակվել Ուկրաինայի վրա, իրենք շահիդներ չեն տրամադրել Ռուսաստանին, հա։ Մի բան ասեմ շահիդների մասին, մենք էլ ունենք մեր աղբյուրներ Իրանում, և իրենք անհրաժեշտ են համարել մեր միջոցով մի տեղեկություն հայտնել, ես հիմա քեզ դա ասում եմ առաջի անգամ, որտեղ առիթ չկար, իրանցիները պնդում են, որ իրենք շահիդներ չեն տրամադրում Ռուսաստանին, իրենք տրամադրել են տեխնոլոգիան, և այդ գործարանը գտնվում է Ռուսաստանում, Նիժնի Նովգորոդի շրջանում, այն շահիդները, որոնք հիմա արվում են, Գերանիա կոչվում, թե ոնց, չգիտեմ, ճիշտ ասած։ Այդ ամենը մենք գիտենք, բայց տարբերություն չկա, սկզբից իրենք մատակարարում էին, հետո տվեցին, որպեսզի արտադրվի Ռուսաստանին։ Բայց կարևորը, հիմա իրենք ասում են, տես, իրենք ասում են, հա, մենք տվել էինք տեխնոլոգիան, բայց մենք հիմա իրանց դա չենք տալիս, և իրենք ուզում են, որ դուք Կիևում, և մենք այստեղ դա նկատենք, թե չէ չէին ասի, չէ, արի նկատենք դա, արի նկատենք, որ վերջերս Թեհրանը Մոսկվայի հետ այն տոնով է խոսում, որ մենք երբեք չենք լսել այդպիսի տոն, երևի Գրիբայեդովի սպանությունից հետո, չէ։ Դե հավաքել էին Եվրո դիվանագետներին, փորձել էին արդարանալ, տեսնենք ինչևէ նրանց վստահություն չկա, մեկ անգամ ինչպես ասում են դավաճանացը էլի կդավաճանի, այս պահին չգիտեմ նրանց կայլը պետությունների մեջ դա մեկ այլ տերմինով է անվանվում։ Այնուամենայնիվ մենք պետք է գնահատենք և հաշվի առնենք նաև նման բաներ, ավարտենք եթերը հաջողությունը մաղթում ծանր գործընթացին, և նույնն է սա մեր ժողովրդի կամքի դրսևորումն է, և ոչ ոք իրավունք չունի ընդդիմանա, որպեսզի դա կայանա, հայ հանրությունը պետք է իր կամքը դրսևորի, և ոչ ոք թող չմտածի, որ հին ժամանակները կարող են ետ գալ, և ինչ որ մեկը բռնանամ հայ մարդու կամքին։ Շնորհակալ եմ, որ ժամանակ ես գտնում, և ամենայն բարիք։ Կեցե Ուկրաինա, կեցե Հայաստանը, մենք վերադարձնում ենք իշխանությունը ժողովրդին, այդքան բան։